Իրեք 100 ռուբլի ասվատանել են։ Ինչա եղել, կարա՞ք ինչ բամբացու։ Դուք ինչ եք դիտում։ Ես չգիտեմ, ես չեմ տեսել սրտի ինֆորմացիա։ Ինչ պետք է լինի, ինգերջան։ Եթե դրանից կրակ կմեն կողնելից տղանեն վարվում ախտը։ Դրանից այն պետությունը, ես պետություն կա ախպեր։ Եթե մենք հարգում ենք ոստիկանական համազգեստոյին։ Ինչ ախպեր։ Մի վախենք, մի վախենք, ձենից կլսի։ Ես օտա օտային ախ։ Հրավ։ Բան գրաժնասին։ Շուրթ։ Ընդմատնակ, ես ամ մի ռոպե ախպեր առ։ Չե թանկում, չեմ ջոգում։